եթե փառատոնի ժամանակ իրենք կարող են տեսնել կատաստրոֆ ներկայացում իրենց համար, որից իրենք կարող են ինֆարկտ ստանալ, էլ, այսինքն ինչ որ մերկ մարդիկ բեմում վազում են օրինակ, հա, եթե այնտեղ ինչ որ կես կուրծք ցույց տան, իրենք կսկսեն նամակ գրել ոչ թե նախարարին, այլ կգրեք Փաշինյանին միանգամից նամակ, այս ինչը կատարվում էր Սուրբ բեմում, բան եւ այլ եւ այլ եւ այլ։ Ռեալն մտածում դրա մասին, որ ինձ պետք է շքանշան տան։ Ինչու՞ սովետը լիներ, վաղուց արդեն կար, պարզապես կասեն, քանի տարեկան ես 50 ա, քանի տարի ես անում 20 ա, հա այդ այլ է։ Հոբելանական նա վերցրու, ես էլ քեզ բան։ Փող չենք դա ես կտանք, դրանց լավ բան։ Որովհետև իհարկե ես արժանի եմ։ Ուշադրությունը դեպի ուրիշ ոլորտը, քանի որ մենք չունենք նույնիսկ մշակույթի նախարարություն, մենք ունենք բազմավոլորտ նախարարություն։ Քաղաքապետարանը ինչպես միշտ ինակտիվ է Երևանի։ Ինքը մտածում է Հայֆեստը բանում է, Սիսիանում է կայանում երևի էլի, ասում ես։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայֆեստ միջազգային կատարողական արվեստի փառատոնի հիմնադիր նախագահ Արթուր Ղուկասյանը, ինչպես պարոն Ղուկասյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Ղուկասյան, այս դժվարին օրերին Հայֆեստը գալիս է մեզ վերադարձնելու մշակութային կյանք։ Հոկտեմբերի 1-ից 8-ը մեկ տեղի կունենա Հայֆեստը։ Ինչ է մեզ սպասվում այս օրերին։ Ներկայացումներ, կրթական ծրագիր, վարպետության դասեր, կլոր սեղաններ եւ կրկին ներկայացումներ, եւ այսինքն մենք 2 տարի օնլայններ եւ հիբրիդ փառատոններ 21-ին տեխնիկական VR-ներով բաներով, այսինքն հյուրեր չենք ունեցել արտասահմանից, եւ հիմա արդեն ինչ ասեմ, լիիրավ օֆլայն փառատոնն է մեզ մոտ սպասվում, իհարկե դժվարություններ, իհարկե խնդիրներ կապված եւ այս Ռուսաստան-Ուկրաինա այդ կռվի հետ, եւ իհարկե ադրբեջանցիների ռմբակոծումների հետ, օրինակ 3 թատրոն պարզապես ասես մենք չենք գալու, մենք չենք ունեցել պայմանագիր իրանց հետ, այս վերջին։ Խոսափում են Հայաստան գալու։ Խոսափում, այո, իրանք ասում որ մեր կառավարությունը խորհուրդ չի տալիս գալ Հայաստան, որովհետև այնտեղ վտանգավոր է։ Միգուցե իրանք, չգիտեմ, ուտում էին բան քյաբաբ, երբ թունավորվեցին այդ տեքստը ասեցին, բայց քանի որ 3 տարբեր երկրներից թատրոններ ասեցին նույնը, դրա համար հավատում եք, որ դա այդպես է։ Եվ հյուրեր եւս, ովքեր պետք է վարեին վարկության դասեր, իրենք էլ 2 օգի չկարողացավ գալ, ասեցին ներողություն, դե բոլորին ասեցին ներողություն, բայց մենք փորձենք հաջորդ տարի։ Ովքեր են այն համարցակ երկրները, ովքեր լինելու են փառատոնը։ Դա լինելու է, ուրեմն, Էստոնիա, Գերմանիա, Իսրայել, Ռուսաստան, հուսով եմ Ռուսաստանն էլ կգա, որովհետև Ռուսաստանի, այսինքն թատրոնները կգան, որովհետև այնտեղ լուրջ խնդիրներ են։ Տոմսերի գնի հետ կապված։ Տոմսերի գներ կարող է, չէ, ոնց որ գներ արդեն գնել են այդ տոմսերը, բայց դեռ մարդիկ այնտեղ ինչ որ մտածում են, ինչպես որ շքանակի մարդիկ չի մտածում, ինչպես արդեն գնան երկրից, չէ, այնտեղ կան ինչ որ մի քանակ։ Չնայած քանակը մտածում են, որ չէ, մեկ երևի պետք է մնանք Ռուսաստանում եւ այլն, բայց դեռ ոչ ոք չկա, իրենք ասում են, այո, մենք գալիս ենք, տոմսերը կան, մենք պատրաստ ենք գալիս ենք եւ այլն։ Պարսկաստան ունենք եւ ունենք եւս թատրոններ։ Դարձու ինչ գրված է մեր ծրագրում, դա լինելու է։ Հարևան երկրներից փաստորեն միայն Իրանն է, ինչ Վրաստանից չունենք այս տարի։ Վրաստանից այս տարի չունենք։ Արդյոք մյուս, այսպես ասած, թշնամական հարևաններից երբևէ փառատոնին մասնակից չի եղել։ Դե Ադրբեջանից չի եղել, որովհետև ա Ադրբեջանում կան ադեկվատ մարդիկ մշակույթի ոլորտում, բայց չկա լավ թատրոն, այսինքն այդ մեկ, երկրորդը, նույնիսկ եթե այդ թատրոնները ուզենային գային, իրենք ունենային մեծ խնդիրներ իրենց մոտ։ Խնդիրներ կունենային, եթե ընտրվեր մի հատ ինչ-որ թատրոն, կունենան խնդիրներ, բայց Թուրքիայից թատրոններ եղել են։
խմբեր եղել են այնտեղ անկախ բնականաբար խմբեր, իհարկե մոտկա կրեատիվ կլաստեր բանում Ստամբուլում, բունկեր, որտեղ ղեկավարում են հայերը միջազգային ազգությամբ, եւ իրենք եղել են մեր բարային ներկայացում են ցույց տվել շարժման թատրոնը եղել եղել են դրամատիկական ներկայացում, այսինքն 3 անգամ, ինչքան շում հյուրեր են եկել, ժուրնալիստներ են եղել, թատրագետներ են եղել, փառատոնների ղեկավարներ, օրինակ մի փառատոնի ղեկավար ուզում էր գալ, պարզապես չէր կարող օրերով, որովհետև ինքը պետք է լինի կոնգրեսի թատերական։ Մի հատ կար Էմանուել Մաս, շատ լավ կինը, շատ ինքը այդ 44-րդ պատերազմի ժամանակ տարածում էր ինֆորմացիա, որ մենք ուղարկում ենք, տարածում էր, ասում էր, ի՞նչ կատարում եւ այլն, էլ ինքը հրանտ դինքի այդ խմբից է, այդպես կուն ղեկավարում էր երկու ֆոնսոր երկու թերմեր, այսինքն մոտ մի 8 տարի ինքը ղեկավարեց Ստամբուլի փառատոնը միջազգային թատրական, որ իրենց գլխավոր փառատոնն է։ Պարոն Ղուկասյան, գիտեմ, որ փառատոնը բավական հետաքրքիր բացում է ունենալու։ Բացեք փակագծերը ղեկավարով։ Չէ, չեմ բացի, չեմ բացի, ինչ որ որտեվ ես էլ չգիտեմ։ Ես չգիտեմ, որովհետև իմ գործընկերները, մեր թիմը պատրաստում են ինչ որ մի հատ այս սյուրպրիզ, ինչ որ սյուրպրիզ, փոքր էլ, այսինքն ոչ թե ինչ որ չգիտեմ ինչ, կլինի մեկ որոշել ենք, որ փառատոնի տոնը տոն բաղկացուցիչը լինի մի քիչ սենց այս տարի մի քիչ ոչ կփորձենք համեստ, հա, էլ համեստ, որքի հասկանում ենք ինչ վիճակ է մեզ մոտ եւ հասկանում ենք թե ինչ դե երիտասարդներ են մահացել եւ շարունակվում է անհասկանալի վիճակը եւ այլն, եւ դա ժամանակը չէ, ոչ մեկ սենց բաներ անենք, ինչ մենք սովորենք, բայց այն որ մենք բերելու ենք թատերական տոն եւ ասելու ենք, որ մենք տոնում ենք սանամյակը մեր, այսինքն այդ իհարկե լինելու է, այսինքն դրա համար մեզ մոտ այսպիսի տոնականը մեր աֆիշը, մեր այդ բաները, որտեղ կա այդ բաները, տորցիկները, թե ինչու 20 տարեկան է, կարմիր գույնը եւ մեր կարկախոսը, որ հաջորդ 20 տարին կլինի ավելի լավ։ Իվերսո որտեղից այդ վստահությունը, որովհետև հիմա աշխարհում իրավիճակն այնպիսին է, որ մարդիկ չգիտեն մեկ շաբաթ հետո ինչ է լինելու։ Ճիշտ եք ասում, բայց եթե մենք չփորձենք գալեր ձեռնարկել, որ լինի լավ, չի լինի ոչ մի բան։ Այդպես էլ ստացվեց, որ մենք ունենցանք ֆլագմ փառատոնը Հայաստանի եւ մենք ունենցանք այս փառատոնը, որը գրավում է ամենաբարձր վարկանիշները եւ այլն, վերցում աշխարհում, այսինքն, չէ՞, Հայֆեստը 2 տարի եղել է լավագույն 24 փառատոններից մեկը Եվրոպայի, ըստ Եվրոպական փառատոնային ասոցիացիայի, գլխավոր ասոցիացիայի Եվրոպայի։ Դա, այսինքն դա, որովհետեւ որտեղ մենք փորձել ենք այս ամեն ինչ անել, չի ստացվում, ուրիշ ձև կփորձենք, այս մեկը չի ստացվում, ուրիշ ձև կփորձենք։ Ղուկասյան, Հայֆեստը ուղիղ ճիշտ նույն տարիքի ինչ մեր զինվորները, հա, ընդ որում 20 տարեկան արդեն բանակ գնացած եկած չափահաս լուրջ տղամարդ։ Դա ճիշտ եք ասում, համարյա չափահաս ենք մենք, այսինքն ըստ բաների, չէ, ըստ բժիշկների եւ անտրոպոլոգների 21 տարեկան, չէ, պետք է դառնա այդ երևի հաջորդ տարի համիշտ աստված տալու։ Ինչ է սпасվելու հաջորդ 20 տարին, լրջանալու է ավելի Հայֆեստը, ինչ որ ամուսնանալու նպատակներ ունի։ Մենք մտածում ենք դրա մասին, որ Հայֆեստը կշարունակի զարմացնել, այսինքն Հայֆեստը կշարունակի լինել ոչ թե պարզապես առաջատար։ Ինչ են ճանաչում առաջատար փառատոնը։ Առաջատար փառատոնը ոչ թե որտեվ ենք մեկ ամառ մեծն ենք, մեկ ամառ չգիտեմ չափերով ենք, մեկ չգիտեմ չորակ, ոչ, որովհետև մենք նորարար ենք, որովհետև նորամուծությունները, որոնք գալիս են Հայաստան, գալիս են Հայֆեստի շնորհիվ։ Հիմնականում գալիս էին, այսինքն նոր ժանրեր, նոր տեսակներ, մոտեցման, կազմակերպչական հմտություններ, ինչպես ի՞նչ է փառատոնը, ի՞նչ տեսակի, ի՞նչ է փառատոնը, ինչպես է կազմակերպվում փառատոնը, ինչպես են աշխատում կամավորների հետ, ինչպես են աշխատում հանդիսատեսի հետ, ինչպես եք մենք տրոհում է թիրախային խումբը, ինչպես եք մենք բացատրում ինչ նշանակում թիրախային խումբը։ Եվ այն ես ամեն ինչ արել Հայֆեստը։ Հաջողվեց այս 20 տարիների ընթացքում կոտրել այն կարծատիպերը, որը փորձում էի կանել։ Նկատի ունեմ հայաստանյան նաև թատրոնների մեջ ինչ որ այսպես ասած ինչ որ չափով ստացվեց, ինչ որ մեծ մեծ տոկոս
Այո, որովհետև ձևավորվեց, որ դուք նշեցիք, որ նոր սերուն, չէ, նոր զինվորների չափ եւ այլն։ Կան հիմա ռեժիսորներ, ովքեր ավարտել են թատերական ինստիտուտը, նույնիսկ եւ արդեն պրոֆեսիոնալ ռեժիսորներ են եւ իրենք Հայֆեստի տարիք են։ Այսինքն եւ իրենք իսկան եղել են Հայֆեստը եղել, հա, այսինքն դա իրենց կյանքի մի մասն է։ Եվ այս արտահայտամիջոցները, շփման տեսակները, հաղորդակցությունը եւ հանդիսատեսի հետ եւ աշխարհի հետ եւ այսինքն այն ամենի ինչ իրենք տեսնում են, շնորհքով մարդկանց մոտեցումը եփվում է եւ դուրս է գալի, այսինքն մենք տեսնում ենք որպես արդյոք մի նոր ներկայացում կամ մի նոր ժանրի մեջ, որքեր առաջի sense փոքրիկ հայլեր են կանում են Նիլ Արմսթրոնգի պես լուսնի վրա, այն օվրապաշտորը իր մոտ ինչ էլ նա ինքը Թոմաս Օստերմայերն այ թե Ռոբերտ Ուիլսոնն այ թե Լև Դոդին ոչ ոչ չի։ Իշնորկովների մոտ կլինի։ Փոխվեց, գիտեք ինչ, թատերագետների մոտ կա, թատրոնի, այսինքն քննադատների մոտ փոխվեց, շատերի մոտ փոխվեց մոտեցումը եւ արագությունը գրելու։ Այսինքն իրենք մոտենում են ժուրնալիստներին արդեն, եթե մինչև այդ թատերագիտական դպրոցը մեզ ոչ ոք նայեցի ներկայացումը, նստեցի, արեցի նշումներ, եւ հետո սկսեցի մտածել։ Եվ հետո երկու ամ շաբաթ հետո 16 էջանոց վերլուծություն, այսինքն այդ տեսակի, այդ հիլավ դպրոցը ին բան եւ այլն, որը գրվում է մեծ ամսագրերի համար եւ այլն։ Հիմա տան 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 տան, այսինքն այն ամեն ինչ, ինչ անում են ժուրնալիստները եւ այլն, հիմա դատրեկետները նույն ձևով արագ կարող են անել ռեակցիա տալ ներկայացումների, միջոցառումների, իրադարձությունների եւ այլն։ Եվ այստեղ կա մի բան, ես հիշում եմ մի տարիքով, այն ժամանակ տարիքով իմ արդեն չկա այդ մարդը, քննադատ, որը պետք լավ հին դպրոցի ներկայացուի, որ ասում էր՝ ինչ չեք ասում, ես հիշում եմ 1900 ինչ որ թվականին ես տեսել եմ Լյուբիմովի ներկայացումը Տագանկա թատրոնում եւ այսինքն այդ կատեգորիաների մեջ։ Եվ ինքը չէր հասկանում նոր բաները, նոր շունչ եւ միշտ շուտ խոսում էր այսինչ կտրում, այսինչ կտրում, չէր հասկանում ինչը։ Եվ հետո երբ որ երկրորդ անգամ եկավ, մենք բերեցինք Օսկարը Սկարշունովսի թատրոնը ներկայացումը, բան հատակում, առաջինը բանն էր Փոթորիկներ բանը Շեքսպիրի, երկու տարի անց թե ոչ եկավ, ինքը նայեց, իսկ խոսքը գնում է աշխարհի լավագույն 10 ռեժիսորներից մեկի մասին, ինքը ասեց, նայեց, լրություն է դալիս, ասում Գորշունովսը արդեն այն չէ։ Այս իմը երեխեք եկան ուսանողներ, բացի պարոն Ղուկասյան, այսպես մարդը սենսես բան ասեց, ես ասացի դա մեր հաղթանակն է։ Դա մեր հաղթանակն է։ Իհարկե սխալ է, որ ինքը թույլ տվեց դահլիճում ներկայացման ժամանակ այդ այսինքն պորտկումը, բայց այն, որ ինքը մինչև չէր հասկանում տարբերությունը, չգիտեմ, բաժակի եւ սեղանի, հիմա ինքը տեսել է երկու ներկայացում ամենալավ ռեժիսորներից մեկի աշխարհի, եւ որտեն ասում է, ես մեկը դրանից լավն է։ Դա մեր հաղթանակներից մեկն է։ Եվ դա այս բաները փոխվեց, այդ իսկապես այդպես է։ Եվ փոխվեց գիտեք ինչ փոխվեց, պրոֆեսիոնալ մեր, ոնց ասեմ, այդ մեր սիգմենտի սպասելիքները, այսինքն ուրիշ բան, ավելի պահանջկոտ են դարձել։ Եվ ոչ միայն խոսքն է Հայֆեստի մասին, նույն բանը իրանք ավելի պահանջկոտ են դեպի Արմոնոն, դեպի Շեքսպիրյան փառատոնը եւ այլն, այսինքն դեպի, ել չեմ ասում կինոյի մասին, դե Ծիրանի կամ Արամ Խաչատրյանի եւ այլն եւ այլն, այսինքն ինքս ասում են, ասում են ուրիշ բան է գոզում, նոր բան, այսինքն դրանման բենչմարկինգի նման մի բան է ստացվում, որ եթե այս փառատոնը արդեն ցես բան արել, մենք էլ ցես բան անենք, ավելի լավը փորձենք անել, մրցակցություն եւ այլն, որը հիանալի է, այսինքն այդ կա։
իհարկե հանդիսատեսը, եթե մենք sense կարելի ասել, թե հասարակ հանդիսատես, դարձել ավելի պրոֆեսիոնալ, դարձել ավելի պատրաստված, եթե փառատոնի ժամանակ իրեն կարող են տեսնել կատաստրոֆ ներկայացում իրենց համար, որից իրենք կարող են ինֆարկտ ստանալ, էլ, այսինքն ինչ որ մերկ մարդիկ բեմում վազում են օրինակ, հա, մինչև այդ ինչ է, պատկերացնում որ իրենք գան եւ տեսնեն, չգիտեմ, այդ մեր խաղացանկային թատրոնում պետական, եթե այնտեղ ինչ որ կես կուրց ցույց տան, իրենք կսկսեն նամակ գրել ոչ թե նախարարին, այլ կգրեն Փաշինյանին միանգամից նամակ, այս ինչ է կատարվում մեր Սուրբ բեմում, բան եւ այլն եւ այլն եւ այլն, ապականում են. Իսկ փառատոնի ժամանակ ասում են, դե հա, դե փառատոնն այլն է, դե հա, դե համաձայն եք, որ առաջին տարիներին այդպես չէր եւ բավական սվիններով էր ընթանում։ Է, իհարկե, բա փոխվեց, բան եղավ, չէ՞։ Այս առումով ինչ սпасել այս տարի, ինչ որ ինտրիգներ լինելու են, թե ոչ։ Այսինքն այս տարի մենք մեզ մոտ իհարկե մեր միանշանակ հեդլայները դա Էյֆմանի բալետն է Սանկտ Պետերբուրգից, որը այսինքն, եթե մենք խոսենք ժամանակակից բալետի մասին, հա, մոդեռն բալետի մասին, երևի աշխարհի լավագույն էլի տասնյակի մեջ է մտնում, ոնց որ Մեթյու Բորնը, չգիտեմ, Նաչո Դուատեն, բան, Ժոզեֆ Նաջի, շուտ այդ որակի էլի բարդիկ, իվ բնը շատ լավն է եղել այստեղ փայլուն հյուրախաղերով 2016-ին, ինչքան հիշում եմ, եւ սենց ստացվեց, որ մենք հնարություն ունեցանք գտնել հովանավորներ, ովքեր ասեցին, այո, մեզ էլ է դուր գալի Էյֆմանը, եւ մենք պատրաստ ենք այս ամենը ֆինանսավորել, եւ մենք ցես հանձնեցինք Էյֆմանին իրանց, ասեցինք դուք էլ զբաղվեք էլ, մենք մենակ կապահովենք, այսինքն այն ամեն ինչ վերաբերում է տեխնիկական հարցերին թատրոնի հետ, այսինքն եւ 5-ին 6-ին սեպտեմբերի խաղալու են իրենք Ռոդեն ներկայացումը, շքեղ ներկայացում Սունդուկյան թատրոնում։ Պարոն Կոսյան, ձեր հորդորները տեղ հասան եւ վերջապես ակտիվացել են նաեւ հայկական թատրոնները, մի քանի ներկայացումներ կան։ Ինչ կասեք այս մասին, որտեւ ամեն տարի դուք ասում եք, եղեք ակտիվ, մասնակցեք։ Ավելի ճիշտ եք ասում, իսկապես։ Ավելի ակտիվ, բայց գիտեք ինչ, ակտիվ են նրանք, ովքեր ակտիվ են։ Իսկ ովքեր ակտիվ չեն եղել, շարունակում են լինել ինակտիվ։ Այդ կա։ Այսինքն դե չի փոփոխվում իմ կարծիքով, դե ուրեմն չի փոփոխվելու։ Գիտեք ինչ, բայց օրինակ այդպիսի թատրոն, ինչպես կամերային թատրոնն է, իրենք շատ պրագմատիկ են ինչ մոտենում։ Հիմա էլ է պրագմատիկ մոտենում, որը շատ հաճելի է։ Այսինքն ոչ թե որով է, այսինքն ոչ թե Արայիկը Երնջակյան, ինքը բավական պրագմատիկ մարդ չի։ Այլ օրինակ Լուսինեն, որ տնորեն նայում է եւ մեր ամբիոնի շրջանավարտն է, արվեստի կառավարման եւ մշակութային քաղաքականության թատերականի, որ միակ ամբիոնն է Հայաստանում, որ ոնց ասեմ, բացաթողնում արվեստի կառավարիչների, պրոդյուսերների, ինքը պրագմատիկ ասում է, ես ունեմ փառատոնային ներկայացում, ուրեմն մասնակցում եմ, եթե ես չունեմ փառատոնային ներկայացում, չեմ մասնակցում, այդ շատ ճիշտ է։ Այսինքն եթե մեկ ես չունեմ, ի՞նչ անեմ, եթե ես օրինակ ինչ որ մի ներկայացում, որը խաղացանկային է ու մեյնստրիմ է ու հանդիսատես այս sense գալիս է ու ինքը որակով շատ լավն է, բայց ոչ մի փառատոնային նշույլ այնտեղ չկա, այսինքն ոչ մի բան չկա, որ ինքը գեր ժամանակակից է նոր արտահայտամիջոցներով կամ դրան նման մի բան, այդ բանը չէ, իսկ հիմա կա, նույնիսկ երկու ներկայացում ունեն, պարզապես մի ներկայացումը մասնակցում է Շեքսպիրյան փառատոնին, իսկ մեկը Կեսարի Խրախճանքը այդ մասնակցի Հայֆեստին, կամ Նարինե Գրիգորյանի ներկայացումը համազգային թատրոնը միշտ ակտիվ է, իսկ մոտ գերակտիվ է արդեն այս նոր ղեկավարությունը, այսինքն Նարինեն շատ տաղանդավոր ռեժիսորը, շատ տաղանդավոր դերասանուհի, որ շատ տաղանդավոր ռեժիսոր իսկապես իմ կարծիքով լավագույն երեակի մեջ է Հայաստանի, բան այդ Օհենդի իման վրա այդ գարունը, այդ ներկայացումը, դա միշտ ակտիվ է մի հրթատրոնը, իսկ հիմա շատ հետաքրքիր է, որտեղ իրենք աշտարակում այդ residence, art residence են բացել եւ այնտեղ ինչ որ sense հետաքրքիր տեսակ բնություն, բան եւ այլն sense ներկայացման անելու եւ հանդիսատեսին տանելու են այնտեղ մասնակիցների փառատոնի ավտոբուսներով, իրենք դա կնայեն, կտեսնեն ինչ հետաքրքիր բան է եւ դա հետաքրքիր է շատ։ Ներկայացումներ մենք քանք նաեւ Վանաձորում եւ Գյումրիում բացօթյա ներկայացումներ,
Ոչ թե որովհետև ինչ-որ այնտեղ մարսպետարանները այնտեղ կբաց ասում են, այ եկեք մեզ մոտ, ոչ, բայց մենք ենք ուսում ես ամեն ինչ զարգանա։ Այսինքն մենք ամեն ինչ դա անում ենք հասկանալով, որ եթե մենք սպասենք, չի լինի։ Պարոն Ղուկասյան, արդեն ավանդական հարց է տալիս, ամեն տարի լրագրողներով հարցնում ենք, թե ֆինանսավորումը ոչ են կրճատել եւ առհասարակ կարթե կրճատել։ Միշտ կրճատում են։ Այսինքն ինչ վերաբերում է պետությանը, պետությունը սկզբից մեզ չէին աջակցում 4 տարի, առաջի 4 տարին, հետո մեզ սկսեցին աջակցել, եւ այդ տարվա հաջորդ տարվանից քիչ-քիչ կրճատում են։ Ոչ թե ավելանում է, ոնց որ նույնիսկ Մոլդովայում, էլի, նույնիսկ ասում եմ, որ խոսքը չասեմ, էլի, օրինակ Ֆրանսիայում կամ ինչ-որ ավելի զարգացած երկրներում, այսինքն ես մեր նախկին խորհրդային միության բան, օրինակ փոքր երկիր Հայաստանը, չէ՞, Մոլդովա, այնտեղ հասկանում են, եթե դու ֆինանսավորում ես, ինդեքսացիան լինում է, մեզ մոտ կրճատվում է, ինչու՞, չգիտեմ։ Կարողանում եք տեղավորվել այդ փոքր։ Իհարկե չենք կարողանում, բայց մենք երբեք հույս չենք դրել պետության փողի վրա։ Պարզապես մենք միշտ աշխատել ենք ճիշտ, ֆանդրեյզինգ արել ենք ճիշտ եւ մենք կարողացել ենք անել ըստ դրա ինչ կարող ենք։ Պարզապես կա նաեւ այս ոնց ասեմ, դրական վիճակը շուկայում, բացասական վիճակը շուկայում, հիմա ռիցեսիայի մեջ է ընդհանրապես աշխարհը, եւ եթե մենք գումարները հիմնականում մեր մոտ մենք կարողանում ենք գտնել արտասահմանում տարբեր գործակալություններ, տարբեր հիմնադրամներ, տարբեր, որոնք ֆինանսավորում են իրենց թատրոնները եւ այն իրենց խմբերը, իրենց պարային խմբերը կամ երաժշտական ներկայացումները եւ այլն, կապ չունի, որովհետեւ իրենք գալիս են այստեղ, մենք չենք տեսնում այդ գումարը, բայց մենք չենք ծախսում այդ գումարը, եւ դրա համար մեզ մոտ եղել են տարբեր այդ Օստերմայերներ, բան եւ այլն, այդ մարդիկ։ Իսկ հիմա իրենց մոտ էլ գումարները քչանում են, դա էլ է պրոբլեմ։ Բայց տեսնում եք, կարողացանք եւ այդ Go to Armenia այդ հիմնադրամը կարողացան մեզ աջակցել եւ AFM-ը ստացվեց, որովհետեւ եթե ես վերցնես գումարների չափը 5 անգամ ավելի շատ է, քան այն գումարը, որ պետությունն է տվել։ Թատերասեր հանդիսատեսը։ Բայց ես էլի չենք տեսնում այդ փողը, բայց գոնե չենք ծախսում, էլ։ Հանդիսատեսը միշտ սպասում է փառատոններին, որ անվճար ներկայացումներ տեսնի։ Այս տարի այդպես կլինեն, կլինեն։ Ինչպես է կարվելու, ինչ է կանել, բայց կան նաև դա արդեն նախարարության որոշումն է։ Մեր բազմա ոլորտ նախարարության որոշումն է, որ մենք անպայման պետք է տոմս վաճառենք, դա լոգիկայի մեջ է, նորմալ է, պարզապես մենք իհարկե կդնենք մեր գումարը ընդամենը 1000 դրամ է, եւ որտեւ դա սոցիալական պատասխանատվության մեջ է մտնում, եւ մենք պետք է անենք, որ իմ կարծիքով բոլոր մարդիկ կարողանան նայել ներկայացում, այսինքն շատ բարդ է գտնել մարդ, ով ուզում է գնալ ներկայացում նայի եւ չունենա օրինակ 1000 դրամ ներկայացում, բայց այդ գումարները մենք տրամադրելու ենք հետո արդեն Ալեն Մարկարյան հիմնադրամին, որ կգնա արդեն մեր զինվորներին եւ այլն օգնելու, աջակցելու են մարդկանց, ովքեր վիրավոր են եւ այլն, այդ գումարը գնալու այնտեղ։ Ինչ վերաբերում է գումարների, բացի այդ AFM-ից, ով մենք իրենք են զբաղվում դրանով, այլ ոչ թե մենք, որտեղ գնալու այդ գումարը մենք չգիտենք, եւ դրա մեջ այդ ֆինանսական հարցերի մեջ չենք մտնում։ Կա նաև մեզ մոտ իհարկե կա մեզ մոտ հետաքրքիր բան, օրինակ ակտիվությունը Հայֆեստի տարբեր ոլորտներում, որ մենք օգնում ենք հայկական թատերական արվեստը, հայկական կատարողական արվեստը ավելի ճանաչելի լինի աշխարհում։ Օրինակ մենք օգնում ենք, որ մեր բացի դրանից, որ առաջի տարվանից օգնում ենք, որ մեր խմբերը գնան արտասահման տարբեր փառատոնների, դրա համար հրավիրում ենք տարբեր ղեկավարների, փառատոնների, թատրագետների, որոնք դիտո կգրեն ինչ-որ հետաքրքիր բաներ, պրոգրամերները փառատոնների, կասեն, օյ, նույն ամինը, so interesting performances, blah blah եւ այլն, ուրիշների խորհուրդ տալու համար։ Ինչպես նաեւ փորձում ենք, որ հայ այն որ մեզ մոտ կա new writing, այսինքն նոր դրամա գաղափարը, եւ մեր դրամատուրգները գրում են այդպիսի մի բան, թարգմանվում են եւ այլն, դա միանշանակ Հայֆեստի շնորհքն է։
որովհետև մենք կազմակերպել ենք լաբորատորիաներ, սեմինարներ, եւ եկել են եւ Ռուսաստանից, եւ Մեծ Բրիտանիայից, մարդիկ Գերմանիայից, մարդիկ եկել են բացատրել են ինչա դա, ինչ տեսակի բան է դա, ինչպես ես դու գրում դա, հմտությունները եւ մեր տաղանդավոր երեխի կսեցին գրել։ Իսկ այս տարի ինչ վարպետության դասեր սպասվում։ Տարբեր վարպետության դասեր մեզ մոտ կլինեն եւ արվեստի կառավարման եւ ժամանակակից թատրոնի մշակութային քաղաքականության դա, եւ մեզ մոտ կլինի հետաքրքիր բան, որ նախագիծ, որ մենք սկսել ենք մեր լեհ գործընկերների հետ միասին, եղել է մի քան տարի առաջ, եւ Հայֆեստը նույնիսկ ինչ որ ֆինանսական, բացի դրանից, որ մենք օգնել ենք եւ այլեւալ, նույնիսկ ինչ որ ֆինանսներ ենք ծախսել փոքր, բայց այն ինչ կարող ենք, որպեսզի տպվեն, թարգմանվեն, տպվեն առաջին 5 պիեսը հայկական ժամանակակից դրամատուրգների, դա տպվեց լեհերեն եւ հիմա ներկայացվելու է ամսագիրը Երևանում Հայֆեստի շրջանակներում, Անդրեյ Մասկվինը ներկայացնելու է, եւ դա եւս մեր թատրոնի նվաճումներից մեկն է։ Ինչին Հայֆեստը սատար է կանգնել։ Պարոն Կասյան, համեմատության մեջ կարողանում ենք մենք էլ զարմացնել օտար երկրյա հանդիսատեսին։ Միշտ, իհարկե։ Նայած, բայց կրկին մենք խոսում ենք նույն թատրոնների մասին։ Էդա։ Այսինքն մենք նոր խոսում ենք դրա մասին, որ Վահանը Բադալյան հերթական անգամ Ֆլորենցիայում ցույց տվեց ինչ որ բան, ասա, ասեցին հիանալի է Գերմանիայում, ստեղ ընդեղ եւ այլն, որ համազգային թատրոնը գնաց Չեխովի փառատոն, սենց-սենց։ Դա իհարկե եթե տաղանդավոր ներկայացումներ անում, իհարկե կլինի դա։ Այսինքն ստեղ արդեն դու ընկնում ես որոշակի հետաքրության ինչ-որ, չգիտեմ, մի պատկերացրեք մի ցուցակա, որտեղ դու կարող ես ընկնել, եւ միինչեւ այդ Հայաստանը չկա, իսկ հիմա Հայաստանը կա։ Ինչպես է Հայաստանը հայտնվում այդ ուշադրության ցուցակի մեջ, որտեղ մարդը ոնց է խոշորացությամբ նայում։ Եւ այստեղ հայտնում է այդպես, որ ինչու Հայաստանի մասին մարդիկ պիտի իմանան։ Եթե Հայաստանը ոնց են իմանում, ինչպես օրինակ կա փառատոն։ Փառատոն դա ոնց որ գործի կա միջոցը, տեսակը, պլատֆորմա է, որտեղ մարդիկ ասում են, եկան նայեցին, դուր չեկա ֆոնը։ Փառատոնը լավն է, ներկայացումը լավ չէ, օրինակ։ Բայց ես ոնց փառատոնը кайֆ էր, շատ հավես էր, շատ լավ մտնորդ էր։ Ես տեսա հիանալի ժ չեխական ներկայացում, գերմանական, ռուսական, անգլիական, բայց հայկականները թույլ էին։ Ինքը եկել էր 3 օրով, այդ 3 օրվա ընթացքում հայկական ներկայացումը լավը չէ նույնն։ Լավ չէ։ Պարոն Կասյան, այս բայց ինքը ասում է լսի, բայց փառատոնը շատ кайֆ էր, Հայաստանը շատ լավն էր։ Եվ ուրիշ մարդ հաջորդ տարի կգա, եւ իրա բախտը կբերի, եւ ինքը կտեսնի լավ ներկայացում հայկական, որովհետև Հայֆեստը շարունակվում է, իրեն գալիս են, տեսնում են լավ ներկայացում հայկական, ասում են, արի դու արի իմ փառատոն, օրինակ Տորուն, շատ գիտեմ, Լեհաստանում կամ Ֆիտեի Պորտոյում կամ այստեղ այնտեղ, եւ սենց իրար հետ, հետո ուրիշը տեսնում, ասում, օ, that's good, Armenia, բան եւ այլ, լավ, քեզ էլ չեմ հրավիրի, որտեղ դու արդեն հրավիրված ես, բայց ուրիշ թատրոն չկա Հայաստանում։ Հիմա ոչ իմանակ ու միցի մանակ իրացի մանակ, բայց Արտուրից իմանակ, ալո Արտուր, դու ուրիշ լավ բան ունեք, հա, դե եկեք նայեք Հայֆես, չէ, չեն կարա գանք, հիմա է պետք, դե ուրեմն այս ինֆորմացիան տտտտտ, մենք ունենք այստեղ ուղարկում են տարբեր փառատոնների, տարբեր թատրոնների կայքերը, բան եւ օրինակ նայում են, ընտրում են, կապի մեջ են մտնում եւ տիկնիկային թատրոնը միշտ ակտիվ է գնում այդտեղ, նույն կամերային թատրոնն է ակտիվ եւ այլն։ 20 տարի, այսպես ասած, տքնաջան աշխատանքի շնորհիվ թատերական արվեստն եք զարգացրել, զբոսաշրջիկներ եք վերջապես բերել Հայաստան։ Ի վերջո 20 տարի անց շնորհակալություն չեք ակնկալում պետությունից, չգիտեմ, ո՞նց է զարմանում, ես ռեալն եմ մտածում դրա մասին, ես պետք է շքանշան տան։ Ես սովետը լիներ, վաղուց արդեն կար, պարզապես կասեն, քան տարեկան ես 50-ն, քան տարի ես անում, 20-ը, հա, այդ էլ է։ Հոբելանակը նա վերցրու, այսօր քեզ բան։ Փող չենք դա ես կտանք, դրանց լավ բան։ Որովհետև իհարկե ես արժանի եմ։ Առանց ոչ մի sense կատակների ես ասում եմ ես ամեն ինչը։ Բարձրապես դե մարդիկ երևի ուշադրությունը դեպի ուրիշ ոլորտը։ Քանի որ մենք չունենք նույնիսկ մշակույթի նախարարություն, մենք ունենք բազմավոլորտ նախարարություն։ Այդ մեկ։ Երկրորդը քաղաքապետարանը ինչպես միշտ ինակտիվ է Երևանի։ Ինքը մտածում է Հայֆեստը բանում է, Սիսիանում է կայանում երևի էլի։ Ասում ես այդ թատրոնում ի՞նչ ունենք, բաբի։
Ինչ ունենք, երևի սենց են մտածում։ Հա ունենք, բայց դիմել եք, պարոն Ղոկասյան։ Իհարկե։ Իհարկե։ Իհարկե դիմել եք, բայց ես նույնիսկ խոսել եմ քաղաքապետի հետ, Հրաչյա Սարգսյանի, եւ շատ պատկառելի ազնվորությունը, շատ լավ մտածող խելացի, գիտեմ Հայֆեստի մասին, ես գիտեմ ձեր հերոստատությունը, տեսե եւ այլն։ Գիտեմ, այո, բայց դեք նույն պատած, բայց դե չէ, գիտեք այդ համընկնում է Երևանը Երևանի հետ եւ մենք դրա տակ գումար չունենք։ Բայց այդ համընկնում է Երևանը Երևանի հետ, դա Երևանը Երևանի գումար ունի, չէ՞։ Լավ չի, չի՞ մտած հերթական կլկլացնող ինչ որ անհասկանալի անլվա ինչ որ մարդու տեղը, այդ համերգի տեղը ներկայացում թող լինի, հիանալի, որտեղ թռնում են մարդիկ։ Վաո, որ կարա 50,000 հոգի մարդ նայի։ Ասեց, այո, բայց եկեք մտածեք 2022-23 թվականի մասին, գոնե այդ մարդը շնորհքով խոսեց հետը հասկացավ եւ այլն։ Արդեն չի լինի, բայց կլինի 21 տարեկան եւ այլն։ Այսինքն այդ ամենը, որ կան արդեն վերջապես կան մարդիկ քաղաքապետարանում եւ այլն, ովքեր մտածում են դրա մասին, որ այո, իմ քաղաքն է։ Այսինքն մարդիկ, ովքեր գալիս են, եթե ես հաշվեմ շատ sense կոպիտ ձևով հաշվեմ մարդիկ եկան այսքան հյուր, գալիս են, ինչ-որ բան առնում են, ինչ-որ չգիտեմ ինչ են առնում, միտե հաց են ուտում, միտե ձեզ բանում, որպես հարկ գալիս է երևի 150,000 դոլար։ Հետա ամենակիչն եմ ես ասում, հետ միայն հյուրեր Հայֆեստի։ Հարցուց առած, որ Հայֆեստի ներկայացումներին մարդիկ գալիս են և ծախսում են ավել գումար, այսինքն եթե չլիներ այդ միջոցառումը, այդ մարդը այդ գումարը չէր ծախսի։ Ինքը պարզապես տանը կնստեր, օրինակ, հա, չէր գա այստեղ եւ ստեղ ինքը գալիս է նաեւ ծախսում է։ Թոմս առնում, հետո բան առնում, քինը լավ շոր առնում, չգիտեմ ինչ անում, գնում բզբզբզ եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչ մարդիկ, որ պետությունը մինֆան ֆինանսը բան եւ այլն, ինքը սենց է, չէ՞, հոդվածային են մտածում։ Երեք ու չեն հասկանում, որ կոմպլեքս է, չէ՞։ Այսինքն թատրոնը Մարսում չի, Իլոն Մասկի երազանքը չի, չէ՞։ Թատրոնը ինչու կենտրոնում է քաղաքի։ Եվ ես եմ գնում միայնակ, այսինքն ես մենակ գնում եմ ներկայացում նայելու, որտեղ դա իմ աշխատանքն է։ Մարդը, որ նորմալ մարդը, գնում է 2 տոմս, որտեղ ինքը ինչ-որ մեկի հետ է գալի, իր զուգընկերոջ եւ այլն եւ այլն։ Գալիս է, նայում է եւ ամեն ինչ այս ծախսերը իրար հետ, այդ ամեն ինչը կոմպլեքսի մեջ է։ Պարոն Ղոկասյան, այս ցանը շրջանում, հա, եւ պատերազմ, կոവിഡ്, բոլորը փորձում են սպանել մշակույթը, հաջողելու են թե ոչ, որովհետեւ այսօր անգամ թատրոններ են պայթեցվում։ Գիտեք ինչ, ես ասեմ դրա մասին, որ մշակույթն է մարդուն դարձում մարդ, միանշանակ կրթության միջոցով։ Բայց իհարկե մշակույթը անհնարին է վերացնել եւ կարելա ոչնչացնել ինչ որ կոթող, կարելա ոչնչացնել ինչ որ մի բան, բայց միջև կան մարդիկ, միջև կան մարդիկ, ովքեր ուզում են, որ լինի լավ փոփոխություններ, որ մենք կարողանանք հասկանալ, որ մշակույթն է, որ Հայաստանին դարձնում է ճանաչելի։ Այսինքն մենք ասեմ մի բան, ուրեմն ինչ դու գիտեք Ֆրանսիայի մասին։ Եթե երբ ձեզ հարցում, դուք ինչ գիտեք Ֆրանսիայի մասին։ Ինչ է Ֆրանսիան ձեզ համար, այսինքն ինչի երկիր է Ֆրանսիան։ Առաջին հերթին սիրո։ Սիրո, տարբեր մշակույթների, սիրո մշակույթ, ձևերը, տեսակը, բանը, սմվելու բաների, զգեստների, պարֆյումի, պատմության, մշակույթ բառը ֆրանսերեն է, տուրիզմ բառը ֆրանսերեն է, այս ամեն ինչը սա ֆրանսերեն է, իսկ գիտեք ինչքան զենք է արտադրում Ֆրանսիան։ Օհո, ինչ ասես, ինչ որ մեկը հիշում է, որ Ֆրանսիան դա երկիրը, որը զենք է արտադրում, ոչ, որովհետև Ֆրանսիայի մշակութային քաղաքականության մեջ կա մի հատ բան, որ բացառիկ միանշանակ կարևորությունը, գերապատվությունը, առաջնահերթությունը տրվում է մշակույթին, որտեղ մշակույթի միջոցով է երկիրը ճանաչելի դառնում աշխարհին։ Այդ ամենակարևոր բանն է,
որ դու որ պետությունը դրա մասին մտածի եւ քայլեր ձեռնարկի։ Իսկ մենք ունենք բազմադարյա իհարկե եւ ժամանակակից հետակայք։ Իսկ մեզ մոտ ուշադրությունն է, մի ավել շատ դե եկեք, մի հատ նայեք Գառնի Գեղարդեչ միածին, մի հատ ցես Երևանը վրացեք, հաց կերեք ու գնացեք։ Դեց պատմություն, ոնց գալսը պարզապես դանգարան։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։ Շնորհակալություն։